դե վերցնում եմ լամինապատ կաթսան, կուլիչների թղթերը։ Մինչ այդ տաք ջրով թրջեմ չամիչով փլավի համար բրինձը։ Ինչ հրաշք եղանակ ա դրսում, մարդ ուզում է պարել։ Այգու շուրջ բոլորը դուրս են եկել տապակելու գազարանուկներ։ Այնուհետև կավելացնեմ սոխի կեղև, մի փոքր կարմիր գույն, նաև կտրատած բազուկ, բացված և տապակված չիրը չամիչի հետ և ամբողջը փակում եմ հերթականությամբ։ Սուրբ Զատիկի տոնը, արարողությունը իմ ամենասիրելի տոներից մեկը։ Եվ ուրախ եմ, և անհանգստություն կա։ Հիմա գնում ենք գերեզմաններ, հարգելու մեր նախնիների հիշատակը, նախկին մահացածների բոլոր։ Իսկ եթե իրական է և կա հոգու գոյությունը, էնպես կուզեի խոսեի, կիսվեի։ Ննջեք հանգիստ, իմ տատիկ և պապիկ, դուք հիմա ավելի լավ տեղում եք գտնվում, քան էս պիղծ աշխարհ։ Ընկերներ ջան, պատրաստում ենք կուլիչներ, ինչպես ասում են, չգիտեմ ինչ անուն է, ինչական է այն, բայց հայկական չէ հաստատ։